Նրանք, ովքեր ժամանակին ստիպած եղան լքել իրենց հարազատ վայրերը, այսօր անհամբերությամբ են սպասում իրենց տուն վերադարձին։ Ադրբեջանական բանակը ամեն օր ազատագրում է հայկական օկուպացիայի տակ գտնվող նորանոր բնակավայրեր, ինչը չի կարող չուրախացնել նրանց։ Հարկադիր վերաբնակների հարազատ հողեր վերադառնալու հույսը գնալով ավելի է մեծանում։ Նրանք գիտեն, որ արդեն քիչ է մնացել, շուտով նրանք կհագեցնեն 27 տարվա կարոտը։ Ես ընդամենը 23 տարեկան էի, երբ սիփաց իրանք լքել մեր հարազատ տունը։ Ամենասարսափելին այն էր, որ մենք մեծ դժվարությամբ կարողացանք փրկել կանանց և երեխաներին։ Երբեք դա չեմ մոռանա։ Կյանքիս 40 տարին ապրել եմ Բոյահմետլի գյուղում, ուսուցիչ եմ աշխատել։ 1993 թվականին ստիպված եղանք լքել մեր հողերը։ Ընտանիքիս հետ տեղափոխվեցինք Թերթեր։ Սեպտեմբերի 27-ից սկսած հայերը գնդակոծում են Թերթերը, և մենք հիմա ապրում ենք Մինգեչևիրում։ Չեմ կարողանում զսպել ուրախության արցունքներս։ Մեր հողերն օկուպացիայից ազատագրվում են։ Դա ասված, որ շուտով ազատագրվի նաև մեր հարազատ գյուղը, և մենք ազատվենք Հարկադիր վերաբնակի կարգավիճակից։ Այդ ողբերգական իրադարձությունների ականատեսների թվում կան նաև հազարավոր երեխաներ։ Չնայած որ նրանք գրեթե ոչինչ չեն հիշում, հարազատ հողի կարոտը ապրում է նաև նրանց սրտում։ Մայրս հաճախ պատմում, բացատրում էր ինձ, որ մեր հայրենի հողերը գտնվում են օկուպացիայի տակ։ Ես միշտ երազել եմ տեսնել այդ վայրերը։ Հիմա 28 տարեկան եմ, այն ժամանակ շատ փոքր եմ եղել։ Կարծես երազում լինեմ, շուտով վերադառնալու ենք մեր հարազատ գյուղ։ Վերջին անգամ մեր տունը տեսել եմ 3 տարեկան հասակում։ Ծնողներս հաճախ են ինձ պատմել մեր հարազատ վայրերի մասին։ Ես շատ եմ ուզում վերադառնալ այնտեղ, ամեն ինչ տեսնել սեփական աչքերով։ Ճիշտ է, Ադրբեջանը մեր ընդհանուր տունն է, սակայն ես ուզում եմ ապրել այնտեղ, որտեղ ծնվել եմ։ Նրանք կորցրել են գրեթե ամեն ինչ՝ տասնամյակների ընթացքում քրտինքով շինած տունը, ունեցվածքը։ Ստիպված են եղել լքել հարազատ վայրերը, իսկ այսօր տարիների սպասումից հետո դիմանալով բոլոր փորձություններին պատրաստվում են վերադառնալ հարազատ տուն։